Հեսունում եմ բոլորին, այսօր կուսումնասիրենք Excel-ում սուբթոթլ գործիքի էությունը։ Սուբթոթլը նշեմ, որ գտնվում է դատա պատուհանում, ահա վերջին պատուհանն է դատայի։ Ինչ է այն իրենից ներկայացնում։ Եթե ունենք որոշակի մեքենաների անվանումներ եւ դրանց ID կոդեր, եւ ցանկանում ենք միանման մեքենաների օրինակ ընդհանուր քանակը, տարեկան հաշվետվությունը եւ հաշվեքշռային արժեքները հաշվել, ինչպես կարող ենք դա անել, եթե չլիներ սուբթոթլ գործիքը։ Նախ միանման տարերը կդասավորենք իրեր ետևից ֆիլտրացիայի օգնությամբ։ Տվյալ դեպքում կարող եմ նաև ըստ ID համարների նույն գործողությունը անել։ Ահա այսպես։ Հաջորդ քայլը, եթե ձեռքով անեի, ինչ կանեի, այստեղ յուրաքանչյուր միատեսակ ապրանքից հետո, նու այս դեպքում մեքենայից հետո տող կավելացնեի եւ այստեղ սումա կկիրառեի։ Եվ ասենք թե կմքեցնեի, որպեսզի որոշակի ձևով այն առանձնացվեր։ Հաջորդը այստեղ կանեի նույն գործողությունը այստեղ։ Սակայն եթե իմ աղյուսակը բավականին մեծ է, օրինակ 1000-ից ավել տողերից է բաղկացած եւ տվյալ գործողությունը եւս պետք է արվի, ժամանակի խնայելու համար տվյալ գործընթացը Excel-ը թողնում է ավտոմատացնել հենց սուբթոթլ գործիքի օգնությամբ։ Ահա, գնում ենք data dash եւ ծախում ենք սուբթոթլ։ Առաջին պահանջը, որ կա, այդ each change in նշանակում է ընտրենք այն ունիկալ տարը, որի հիման վրա այն ընդհանրը գումարն է հաշվելը։ Նու ընդհանրը մենք ինքներս ենք որոշում։ Կնշենք անվանումը կամ ID-ն, տվյալ դեպքում, քանի որ վերջնական ID-ն մենք դասավորեցինք ըստ հերթական համարների, կգտնենք ID-ն։ Այստեղ նշում ենք m ֆունկցիան, որը որ կուզենանք անենք, կամ գումարը, կամ օրինակ count հաշվել, overage, այսինքն միջին, maximum, minimum արժեքները եւ այլն։ Տվյալ դեպքում սումանք օգտագործենք։ Եվ երրորդ քայլով կընտրենք այն սյունակները, որոնք որ կուզենանք, որ subtotal-ի դաշտում երևան։ Դրանք են մեր քանակը, տարեկան մաշվածությունը եւ հաշվեքշռային արժեքները։ Ահա։ Այստեղ կնշենք հաշվեքշռային արժեքը նշված է։ Եթե մենք ունենք արդեն կիրառած սուբթոթլներ, ապա տվյալ տիճկան օգնում է, որպեսզի արդեն եղածը տեղափոխվի նորով, փոխարինվի ավելի ճիշտ։ Եվ վերջում, եթե տիճկան չենք դնում summary below data, ապա սուբթոթլները ապրանքների վերևներն են բերում։ Կոնկրետ այս դեպքը ավելի հարմար է, կիրառենք տվյալ դեպքը։ Եվ օքեյ։ Ահա, տեսնում ենք ինչ է ավելանում։ Ավտոմատ բոլոր միան տեսակ տարերից հետո ավելացավ տողեր, ավելացան տողեր, որից հետո այստեղ իտոգներն են հաշվում։ Եկեք ստուգենք սա։ 3 միլիոն 336 250։ Կարող ենք ֆիլտրացիա անել ըստ total։ Անվանման եւ գեղեցիկ տեսքի բերենք։ Մեկ քայլի օգնությամբ կատարեցինք նույն գործողությունը։ Այսքանը։